միջադեպ երկապացա։ Որպես այդպեսի միջադեպ չկար, ոստիկանությունը շատ վատ դրության մեջ է հայտնվել մեր այժմյան իշխանությունների, ժամանակավոր իշխանությունների պատճառով, որովհետև թե Բերման ենթարկող ոստիկանները եւ թե այստեղ բաժանմունքում ոչ ոք այդպես էլ չկարողացավ ներկայացնել հիմք, թե ինչի համար ենք մենք Բերման ենթարկվում։ Փորձեցին ներկայացնել, որ դա անձը հաստատելու, անձը պարզելու համար էր, որը անհետեցություն է, որովհետև մենք պատրաստ էինք ներկայանալ դեռևս Հանրապետության հրապարակում։ Միակ նպատակը ակցիան կամ գործողությունը տապալելն էր, որ աբսուրդային էր, մենք որևէ բան չէինք անում, ընդհանրապես մարդասիրական քայլ էր այժմյան իշխանությունների նկատմամբ։ Մի քիչ հակերտենք բացեք կոնկրետ դեղահաբի տեսքով, հա, նախինում նաև հիշում ենք փախուստը։ Ես կարծում եմ, որ Հայաստանում չկա գոնե մեկ քաղաքացի, կապ չունի ինքը պարոն Փաշինյանին սա տարել, ասա տարում ա կամ չսա տարում, որը չկիսի այն գործողությունը, որը այսօր կատարվել է Հանրապետության հրապարակում։ Չկա գոնե մեկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը դրա հետ համաձայն չլինի։ Ինձ թվում է դա միանշանակ։ Իսկ ինչ վերաբերվում է ընթացիկ գործընթացներին, թե երեկվա ակցիաները, թե այսօր, թե իրավապահների գործունեությունը եւ թե ամենակարևորը մեր համակարգացիների պահվածքը, ցույց է տալիս, որ պարոն Փաշինյանը գրեթե չունի աջակիցներ, եթե հանենք այն մարդկանց, այն մանկապարտեզի ազգային ժողովը, եթե հանենք այդ մարդկանց, մնացած աջակիցներ ինքը այլևս չունի, որովհետեւ երեկվա փողոցում փակված խցամման մեջ կանգնած մարդիկ կամ անցորդները, որևէ մեկը դժգոհություն չէր հայտնում այդ անհարմարության, փոքր անհարմարության համար, կարծում եմ լավ կլինի, որ պարոն Փաշինյանին կամ իրականությունը զեկուցեն, կամ ինքը վերադառնա իրականություն, կամ ինքը հեռանա, վերջին տարբերակը լավագույնն է։ Պարոն Ամիջանյան, հետագայում նմանատիպ գործողությունները շարունակվելու են։ Ես ուզում եմ իրեն եւ իր բոլոր կոմունակիցներին զգուշացնել, օրենքով սահմանված եւ թույլատրված բոլոր անխտիր լծակները օգտագործվելու են, որպեսզի անցնում մեր երկրում ունենանք ոչ դավաճանական, ազգանպաստ աշխատող կառավարություն։ Մենք այս պահին կառավարություն, որպես այդպեսին չունենք, մենք ունենք մարդկանց խումբ, ովքեր փորձում են փրկել իրենց աթոռը։